Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրով այս պահին հետաքրքրվողներ, ուզողներ չկան։ Փետրվարի 20-ին լրագրողների հետ հանդիպմանը հայտարարեց պետական գույքի կառավարման վարչության պետ Արման Սահակյանը։ Մարզահամերգային համալիրը պետության վրա բավականին թանկ է նստում, բայց համենայն դեպս այս պահին ոչ մի տեսակի առաջարկություններ չկան։ Համալիրը 2 տարի է, ինչ պետգույքի կառավարման վարչության հաշվե կշռում է։ 2005 թվականին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրը 5.7 միլիոն դոլարով պետությունը վաճառել էր ԲԱՄՕ ընկերությանը։ Կառավարությունը, սակայն, 2014-ին որոշում էր ընդունել բյուջեին ունեցած պարտքի դիմաց համալիրը հանձնել պաշտպանության նախարարությանը։ Իսկ արդեն 1 տարի անց, 2015-ի սեպտեմբերին, պաշտպանության նախարարության հետ կնքված պայմանագրով համալիրը 30 միլիոն դոլարով վաճառվել էր NTAA Investment Group SP-ին։ Այս ընկերության հետ, սակայն, պայմանագիրը չեղարկվեց, քանի որ վերջինս գույքի դիմաց վճարումները սահմանված ժամկետներում չէր իրականացրել։ 2016-ի փետրվարին կառավարությունը համալիրը հանել էր պաշտպանության նախարարության տնօրինումից ու ամրացրել պետգույքի կառավարման վարչությանը։ Արման Սահակյանը նշում է, պետ բյուջեից որոշակի գումար ուղվում է համալիրի պահպանմանը, բայց լավ աշխատանքի շնորհիվ համալիրը կարողանում է որոշակի շահույթ ապահովել։ Այնուամենայնիվ, ըստ նրա, համալիրը ներդրումների կարիք ունի։ Մարզահամերգային համալիրը պատրաստ է ընդունելու ցանկացած միջոցառում, և մենք հիմա ակտիվորեն պատրաստվում ենք մի քանի խոշոր միջոցառումների, որոնք տեղի են ունենալու Հայաստանի Հանրապետությունում։ Սահակյանը նաև խոսեց կառավարության ընդունելությունների տունը նախագահի նստավայր դարձնելու վերաբերյալ։ Այո, ընդունելությունների տունը նախատեսված է որպես Հանրապետության 4-րդ նախագահի նստավայր։ Ընդունելությունների տունը մասնավորեցման ծրագրում է գտնվում։ Մենք այս պահին պատրաստում ենք կառավարության որոշում ընդունելությունների տունը լուծարելու մասին։ Այս պահին կառավարության ընդունելությունների տանը ակտիվ շինաշխատանքներ են իրականացվում։ Դրանք, ըստ Սահակյանի, կոսմետիկ աշխատանքներ են։ Պետական գույքի կառավարման վարչության պետը անդրադարձավ նաև Հանրապետության հրապարակում գտնվող տրանսպորտի և կապի նախարարության շենքի վաճառքին։ Նրա խոսքով իրականացվել է 6 աճուրդ, և այս պահին կա առաջարկ։ Նախատեսվում է ստեղծել հանձնաժողով ներդրողի հետ պայմանները բանակցելու համար։ Բնականաբար բանակցությունների ընթացքում նաև պիտի նայենք ներդրման չափերը, պիտի հասկանանք, թե ինչ կառույց է լինելու Հանրապետության հրապարակում։ Բանակցություններից հետո ես անպայմանորեն դրա մասին կհայտնեմ։ Ինչ վերաբերում է Գիտությունների ազգային ակադեմիայի շենքի հնարավոր վաճառքին, ապա ըստ Սահակյանի նման պլաններ չկան։ Ուրեմն Գիտությունների ազգային ակադեմիայի շենքը երբևիցե չի վաճառվելու։